Պարոն Վարդանյան, ձեզ գոհացնում է ռուս խաղաղապահ առաքելության գործունեությունը, թե ոչ, ինչու, եւ արդյոք դուք առաքելության ղեկավար կազմի հետ քննարկել եք Լաչինի միջանցքի բացման շուրջ հարցեր եւ ձեզ ինչ պարզաբանումներ է ներկայացրել? Ինչ դու այս հարցին ես արդեն պատասխանել եմ, նույնը կարող եմ ասեմ, ռուս խաղապահները շատ ցանապարհված ունեն մանդատ, շատ քիչ քանակով է գտնվում եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որ այս իրավիճակը փոխելու համար եւ մեր անվտանգության հարցից մեկն է, ոչ թե մենակ մեր ներքին համախմբումը եւ պատասխանը տարածքային պաշտպանության, ոչ թե մենակ աշխարհում գրավել նշանակությունը, բայց եւ իհարկե ռուս խաղապահների եւ քանակ ավելացնելը եւ զենքը ուժեղացնելը եւ մանդատի նախորդներ ստանալ ավելի շատ եւ երկրաժամկետության հարցը լուծելու, որտեղ անվտանգության հարցը ամենակարևոր հարցերից Արցախների համար են ինչ որ օգնում է այդ գործին, մենք անելու ենք ամեն ինչը, որ ռուս խաղապահները իրան լավ գա, որ ռուս խաղապահը գա, որ ինքը ստեղ իսկապես մեր դերակատարում, որ ռուս խաղապահը գա, որ մենք հայերով անելու հասկանով իրանց դժվար վիճակը, ոչ թե իրանց դեմ ենք արյանց կողնենք կայնած, որտեղ իրանք մեր կողն են գայնած եւ վերջ տվեք քաղաքավարելը ռուսների դեմ այս իրավիճակում։ Եթե դուք հասկանում եք, որ դուք օգնում եք ադրբեջանցներին, վերջացրեք այդ ամեն ինչը, վերջացրեք։ Ռուս խաղապահ չներ ստեղ, մենք չենք գնի ստեղ ընդհանրապես։ Դուք ինչի մասին եք ամենակարևոր ուզում հարցը տաք, որ իրանք իրաց քննարկենք, եդեք ուզում, չեմ անելու այդ բանը ես, որտեղ ես հասկանում եմ իրանց ինչ համար իրանք պետք է ստեղ, իրանք չնեն, մենք չենք գնի, դե համար եմ ասում, ամեն ինչ անել են, որ խաղապահները ստե մնան, երկար ժամկետ դառնան, ուժեղանան, իմեքենաս ոգի կայնացնեն։